Հայաստանի ճարտարապետության և շինարարության ազգային համալսարանը սերտ կապեր ունի հայոց բանակի հետ։ 9 տարի շարունակ համալսարանի ուսանողները զորամասերեն այցելում, ծանոթանում զինվորի առօրյային, հաճելի պահեր պարգևում։ Ծրագիրը արդեն 9 տարի անընդմեջ կատարում ենք։ Մեր համալսարանի ուսանողական խորհուրդը 9 տարի շարունակ գալիս է Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, այցելում զորամասեր, նվերներ տալի զորամասին, ինչպես նաև անհատական նվերներ զինվորներին։ Փորձում ենք մեր փոքրիկ աջակցություն ունենալ մեր մեծ ու հզոր բանակին և ցույց տանք, որ բանակահաստատություն կապը պահողները հենց մենք ենք, ուսանողները, երիտասարդները, և փորձում ենք ամենամեծ երիտասարդական կազմակերպությանը իդեմս բանակի մեր աջակցություն ունենալ։ Այս տարի ծրագրում թարմություն են մտցրել։ Զորամասերում հանդես են գալիս նոր ներկայացմամբ։ Այն ապրիլյան պատերազմի մոտիվներով է։ Հիմնական գաղափարը դիվանագիտական խարդավանքներին չտրվելն ու սեփական ուժերին ապավինելն է։ Մենք մեր հողն ենք պաշտպանում, ու այն հանձնողը չենք։ Սա էր ներկայացման հիմնական եզրահանգումը։ Այնքան լավ ստացվեց, որ պարոն քաղաքապետի առաջարկով այս տարի արդեն որոշեցինք կուլտուրայի տանը խաղալ։ Եվ որի համար շնորհակալ եմ և շնորհակալ եմ ԼՂ բոլոր ղեկավարությանը, որտեղ մեր այս ծրագրի շրջանակում հանդիպել ենք և պարոն նախագահին, և վարչապետին, և նախարարներին, բոլորը ստաբաց են մեզ ընդունում և զգում ենք, որ այս ծրագիրը կարիք ունի ամեն անգամ նորացվելու, եթե առնացվելու։ Արցախում տարբեր մակարդակներում հանդիպումներ են ունեցել։ Երիտասարդների նախաձեռնությունը ողջունվել է։ Ծրագիրը, որը վերնագրված է հայերի հաղթական ուղին, կազմակերպել են Հայաստանի պաշտպանության նախարարության և հայ երիտասարդական հիմնադրամի հետ համատեղ։ Նպատակը հայ զինվորի ոգին բարձր պահելն է։ Մեր զինվորներին կմաղթի քաջ առողջություն, վստահեցնել, որ իրենք այստեղ պայքարում են, մենք այնտեղ հպարտանում ենք, և ուզում եմ, որ բոլոր զինվորները հասկանան, որ իրենց սպասում են ոչ միայն իրենց ծնողները, այլ մի ամբողջ ժողովուրդ, ամեն զինվորի վերադարձով մի նոր հայկական կարծես տունը ամբողջանում է։ Մարինե Մկրչյան, Հայկ Բաբայան, օր։